Դուք ասացիք 20433, դա ներառում է ամբողջ դուրս եկածները, թե միայն Հայաստանում միայն օպերատիվ շտաբը պատասխանատու եւ իր օգտերի պարտականության շրջանակում գործում է միայն Հայաստանի Հանրապետության։ Իսկ մենք ունենք տվյալ, թե օրինակ Հադրութի շրջանից քանի ընտանիք կամ քանի մարդ է բնակվում, ասենք Ստեփանակերտում կամ Մարտունիում կամ Մարտակերտում։ Այդ տվյալները հնարավոր է ձեր բերել, ավելի շատ պիտի դիմվի Արցախի Հանրապետության կառավարություն, ես այդ նույն տվյալները կարամ ասեմ Հայաստանի Հանրապետության մարզերով։ Եվ մի հարց էլ Հադրութի շրջանից, ես այսօր Հադրութի մասին եմ քննարկում, դրա համար կոնկրետ Հադրութի մասին։ Հադրութի շրջանից Հայաստանում բնակվողները ունեն հստակ կարգավիճակ, թե չունեն։ Կարգավիճակի հարցը ավելի շատ ես իմ անձնական կարծիքով կապվում է նաև, որ մեր Արցախյան հանրապետության քաղաքացիները ունեն Հայաստանյան հանրապետության քաղաքացիություն։ Եթե դուք կարգավիճակի նկատի ունեք, ազնագիր մեջ քաղաքացիություն նշած է Հայաստանյան հանրապետություն։ Եթե դուք նկատի ունեք միջազգային չափանիշներով կարգավիճակ, ինձ թվում է դա իմ իրավունքների պատասխանատվության մեջ չեմ կարող ասել կոնկրետ մասը։ Առաջ անցնելով, պարոն Վիրաբյան, ես խնդրեի ներկայացնել Արցախի Հանրապետությունը գոյություն ունի ռազմավարություն կամ հեռանկարային պլան, որպեսզի կանխարգել ենք Արցախից հայաթափում, այսինքն եւ Արցախից դուրս գալու խնդիրը եւ նաեւ այն տեղահանվածները, որոնք որ գտնվում են այստեղ, որ հետ վերադառնան Արցախ։ Ակնհայտ է, որ Արցախի Հանրապետության պահպանումը որպես հայ օջախ դա հայաթափման կանխարգելման մեջ է, եւ ես նույնիսկ նոյեմբերի 9-ին այսպիսի մի բան էի առաջարկել, որ որոշակի շարժում սկսվի, շարժում իրականացվի այդ հայաթափման դեմ։ Դուք երկու հարց բարձրացրեցիք, խնդիր բնակարանային եւ նաեւ այդ մինիմալ գումարների, բայց ես կուզենայի իմանալ, կա ռազմավարություն, կա հստակ ծրագիր, այսպես մանրակրկիտ լրացված կետերով, թե ոչ։ Ենթադրում եմ, որ այդպիսի ծրագիր ռազմավարություն կա եւ գործում է, եւ այն, որ Արցախյան հանրապետության կառավարությունը ունի բնակարանային ապահովման համապատասխան որոշում եւ վերջին բողոքների արդյունքում այստեղ էր նաեւ պետական նախարարը, եւ մենք ունեցանք մի շարք հանդիպումներ մեր հասարակական կազմակերպությունների բնակչության լայն զանգվածների հետ, այստեղ տեղանվածների հետ, եւ Արցախյան հանրապետության կառավարության կողմից չեղավ այդ զիջումը, որ տեղանվածները բնականով ապահովեն Հայաստանի Հանրապետությունում։ Հենց դա խոսում է այն մասին, որ ռազմավարություն կա, ծրագիր կա, կոնկրետ օրինակ ձեր մոտ որպես ներկայացի եւ օպերատիվ շտաբի ղեկավարի ձեր մոտ ունեք այդ ծրագիրը կամ այդ ծրագրից քաղված, որով դուք առաջնորդվում եք։ Ես որպես այդպիսի ծրագիր չեմ։ Ճիշտ ասած, ես հարցի ճշտումը երևի շարունակեմ այդ թվերի։ Դեռ անցած տարիներից մի կոպիտ սխալ է եղել, խառնում են այն թիվը, որոնք, որ ասենք, հայտնվել են Հայաստանում, և մոռացության է տրվում հանցագործությունը Ադրբեջանի կողմից, ընդհանուր առմամբ ինչքան են բռնի տեղահանվել, և այդ թվերը պետք է շատ հստակ հնչեցվեն, որովհետև հետագայում ասում են, այսքան է մնացել, այսքան է գնացել, դա կապ չունի, ինչքան են միջև անգամ արտագաղթել Հայաստանում, որովհետև դա բոլորովին այլ հարց է, ինչքան են դուրս բռնի տեղահանվել Հադրութիները, այդ թիվը հայտնի է, մեկ, և երկրորդը, կա դրա հաշվառումը կրած վնասների, մասնավորի և հանրայինի, որովհետև այդպիսի աշխատանքները մենք արել ենք անցած տարիներին, դեռ այն կալցո օպերացիայից և այլն հետո, և դա շատ կարևոր է, որովհետև դա է փաստահավաք աշխատանքի հիմք է դա ծառայում։ Հիմա կան այդպիսի թվեր, և արտագաղթը ինչպես է ֆիքսվում, գիտեք ուր են գնում, ինչպիսին է մտադրությունները, որովհետև գիտեք, որ ծրագիրը Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից, դա ցեղասպանության
այդ երկրորդ հոդվածի երրորդ կետն է ստեղծել այնպիսի պայմաններ, որտեղ հնարավոր չի լինում ապրել այդտեղ այդ ազգի ներկայացուցիչներին. Դա ցեղասպանական հոդված է, եւ դրա շուրջ պետք է բոլոր տվյալները, ես համոզված եմ, հստակեցվեն, հետևեք, եւ հետո տեսնենք ինչ է տեղի ունենում։ Այդ ամբողջը ինչ թվարկեցիք դուք, կա հնարավոր է ձեռք բերել Արցախյան հանրապետության պետական նախարարից։ Արցախյան հանրապետության պետական նախարարի մոտ դեռևս արդեն վաղուց տարվա սկզբից կատարվում էին այդ համապատասխան աշխատանքները, գնահատման, կորցրածի քանակը, գումարային տեսքով մյուսը։ Ուղղակի իմ խնդիրները ավելի շատ այստեղ Հայաստանի Հանրապետությունում տեղանված արցախցիների համանքային միավոր պահերն է, դեռ ավելի շատ զբաղված եմ այդ հարցերով։ Նամարիս պահին չեմ կարող հնչեցնեմ այդ թվերը իմ ձերքիտակ չունենալով։ Եվ պետական գործառույթի բաժանմամբ դա նաև օպերատիվ շտաբի խնդիրը չի։ Մեր խնդիրը ավելի շատ Հայաստանի Հանրապետությունում տեղանված արցախցիների որպես խոշորացված համայնք տիրապետելով բոլոր մարզերը մարգարությունը համակարգելնա այդ խնդիրներին լուծումներ տալու կամ տեղափոխել համապատասխան պետական կառույցներ լուծում ստանալու համար։ Ձեր նշած տվյալները ամբողջությամբ տիրապետում է Արցախյան հանրապետության կառավարությունից կարող ձեռք բերել։ Ես մի հավելում անեմ, այսօր քննարկում ենք գլխավորաբար հադրութիների իրավունքների, հադրութիների շրջանում տիրող իրավիճակի հարցեր, բայց ուշադրության կենտրոնում են բոլոր մեր հայրենակիցները, ովքեր պատերազմի հետևանքով հայրենազրկվեցին, տեղահանվեցին, ենթարկվեցին ցեղասպանական այդ բռնության, եւ առաջիկայում Հայաստան խմբակցությունը, խորհրդարանական խմբակցությունը մի քանի այլ հանրային նման ձևաչափով քննարկումները իրականացնելու եւ ավելի տարողունակ միջազգային նաեւ իրավական հարցերը քննարկման նյութ է դարձնելու։ Ուղղակի այսօր մի քիչ ավելի կենտրոնացած ենք կոնկրետ հադրութ, հադրութների վրա։ Ընդունեմ, բայց ես մեկ կոնկրետ հարցում եմ ուզում անդրադառնալ խնդրին։ Պարոն Իրավյան, դուք ներկայացրեցիք հիմնականում պետական ծրագրերը, որոնք որ իրականացվում են, բայց ունեք արդյոք տեղեկատվություն, թե նույն պետական մակարդակով խնդիրը ձևակերպված է, ասենք ՄԱԿ-ի փախստականների շրջանակներում աջակցության ծրագրի տեսքով հատկացումներ ստանալուն կամ համահայկական ռեսուրսների առումով ինչ քայլեր է արվում, ինչ գործողություններ են ծրագրավորված կամ ինչ նախաձեռնություններ կան նախ ժուտ սոցիալական, տնտեսական ծրագրերի տեսակետից, իսկ առանձին որպես հայրենիքի հայրենազրկման գործընթացի մաս Տիկին Ալավերդյանի բարձրացված հարցի շրջանակներում կարծում եմ դա այս բանից դուրս է, առանձին երևի պետք է քննարկում իրականացվի, որովհետև շատ ակնհայտ է մեկ բան, շատ ակնհայտ այն, ինչ Հադրութի հետ է կատարվել, այո, ոչ միայն միջազգային հանցագործության շրջանակներում բռնի տեղահանում, հայրենազրկում և ցեղասպանության տարեր պարունակող գործողություն է, նաև շատ ավելի ծանր բան է, երբ որ մենք խոսում ենք արդեն նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա Տիկին Ալավերդյան ըստ էության հայրենազրկված մեր մնացած քաղաքացիների մասով, դրա համար այդ հարցը որպես կարևորագույն հարցադրում երևի թե առանձին ներքնարկենք, բայց ուտ սոցիալ-տնտեսական տեսակետից ես հասկացա, որ ընդամենը կառավարության հատկացած որոշակի միջոցներ են և Արցախի կառավարության որոշակի միջոցներ, սրանով արդյոք սա չպետք է համալրվի համահայկական ռեսուրսով, չպետք է համալրվի նույն միջազգային կառույցների, մարդասիրական կառույցների աջակցության ծրագրերով և ինչ ինֆորմացիա ունեք այդ մասին։ Եթե գնայեք, պարոն Իրավյան, Արտյոմ Մինասյանի բարձրացած հարցին կարաչարկեի ուղղակի նաև քննարկմանը հրավիրել մարդու իրավունքների պաշտպանի սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքների պաշտպանության վարչության պետ Տաթևիկ Թոխյանին և սոցապնախարարի տեղակալ պարոն Դավիթ Խաչատրյանին, եթե կարելի է։ Համաձայն, պարոն Իրավյան, ես ձեզ
Նախ միջազգային կառույցների հետ աշխատանքի մասով ինձ թվում է կպատասխանեն մեր հայաստանյան գործընկերները, որտեղ հասկանալի պատճառներով գիտեք, Արցախի հանրապետությունը կամ այդ հարթակում աշխատանքները չկարողանանցենք, համեմատ դեպքում ես դա թողնում եմ հայաստանյան գործընկերներին։ Իմ կոմից նշված 20 և ավելի կառավարության սոցիալական աջակցության ծրագրերը ընդունվել, ֆինանսավորվել են հայաստանյան հանրապետության կառավարության կողմից, ֆինանսավորվել են համապատասխան հայաստանյան գործընկեր նախարարության միջոցով, այդ գումարները երբևիցե չի ստացել օպերատիվ շտաբը, այն տպավորություն չունի, որ ֆինանսավորվել են օպերատիվ շտաբին։ Օպերատիվ շտաբը ամսական կտրվածքով որոշակի գումար, փոքրիկ գումար ստանում է Արցախի հանրապետության կառավարությունից բյուջետային համակարգի միջոցով, հաստատված բյուջեի մասին օրենքով։ Այդ գումարները հիմնականում ուղղվում են իմ կողմից նշված գործառույթների պատշաճ իրականացմանը և մի փոքրիկ ֆոնդ, որը մեր կողմից ավելի շատ, նաև իմ մեծ խնդիրն է վերհանել տեղահանվածների, ես մեր տեղահանվածների միշտ բացատրում եմ տեղահանված և տեղահանված, ինչու, որովհետև կա տեղահանված, որը այս պահին հասկանում եմ իր բոլոր խնդիրներով հանդերձ պետք է օգնել, և կա տեղահանված, որ օգնելուց բացի սոցիալական և պետական աջակցությունից կա օրվա գոյատևման խնդիր, և մենք ունենք վիրավորների մի մեծ խումբ, որոնք արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ նույնիսկ վիրահատություն են ընդունում, մենք օպերատիվ շտաբի կողմից այդ ընտանիքները իրենց հարազատների հետ միասին մեր կողմից բժշկական հաստատության կողմից նշված ժամանակաշրջանում պահվում են հյուրանոցներում, որպեսզի մարդիկ կարողանան ստանան իրենց բժշկական սպասարկումը։ Ունեմ ասեմ, այդ փոքրիկ գումարն էլ ուղում ենք անհետաձգելի պայմաններում կամ կյանքի դժվարին պայմաններում հայտնված տեղահանվածների շրջանում քաղաքացին որոշակի օգնություն հատկացնելու համար։ Ես քանոշ շնորհակալ եմ։